Ես ձայն ես վերցնում, այս այն մին ձայն է վերցնում, թե հեռախոսը, դուրում լավ կվերցնի հեռախոսը։ Начинаешь. Да, դուք ողոք Տեր Հիսուս գոհությունը պատկես քո բոլոր ողորմությունների համար եւ առավել այն հավիտենական փրկության համար մտնել ես եւ պահպանում ես մեզ ինչ կանգնենք քեզ։ Շնորհակալ եմ, որ ես մեկ օր կյանք դրեցիր եւ հնարավորություններ կրթությունը շարունակելու, հնարավորություն դրեցիր դեն դասախոսելու եւ նույնիսկ մեզ թարգմանելու, մեզ մասնակցելու եւ օգնում ես եւ հոգեոր եւ ֆիզիկական կարիքներով։ Խնդրում եմ, որ օրնես անորոշում ես եւ պատրաստես սովորելու եւ ձեռքբերես գիտելիքները, հմտությունները, որպեսզի կիրառենք այն քո խոսքի ուղիղ մատակարարման, ավետարանչության, աղոթքի մեջ եւ դրանով շինության ծառայելու քո մարմնի համար եւ հետանուղին քո անունը փառավորվի։ Ներիր մեզ մարդու սրտի եւ առաջնորդի ու ամեն բանում դու փառավորվիր։ Ամեն։ Okay. We should be around slide 88. Moving closer to the end. Okay. We've already talked about this idea just a little bit, but that's what you were talking about a few days ago. It's better if we work together in reaching people. Because we have different personalities, we have different strengths and different weaknesses, we have different gifts. And in Ecclesiastes chapter 4, verses 9 through 12, it shows the strength of cooperation, the strength of when people work together. Եվ ժողովող 4-ի 9-ից 12-ում տեսնում ենք այն ուժը, որ մարդիկ ձեռք են բերում համատեղ աշխատանքի ժամանակ։ So let's read Ecclesiastes 4, 9 through 12. Եկեք ընթերցենք ժողովող 4-9-ից 12-ը։ Երկուսը մեկից լավ է, որովհետև նրանք լավ բարձ ունեն իրենց տանջանքից, որովհետև եթե վայր ընկնեն, մեկն իր ընկերոջը կկանգնեցնի, բայց վայ մեկին, որ ընկնում է եւ չկան մի երկրորդը, որ կանգնեցնի նրան։ Նաեւ երբ որ երկուսը միասին պառկեն, կտաքանան, իսկ մեկն ինչպես կտաքանա։ Եվ եթե մեկը նրան բռնանա, երկուսը նրա դեմ կկանգնեն։ Երապատիկ թելը շուտ չի կտրել։ Okay. What does it say in verse 9? Why is it better for two to work together? Իննում ինչ է ասում, ինչու է լավ, որ երկուսը միասին աշխատեն։ Որտեղ լավ բարձ ունեն։ They will have better reward from their labor. Okay, better results. You get better results. And it's interesting. Ավելի լավ արդյունքներ են ունենում։ Solomon said this hundreds of years before Jesus was born. And people that study dynamics of work teams or dynamics of teams. Եվ այն մարդիկ, ովքեր ուսումնասիրում են թիմերի համատեղ խմբային աշխատանքների դինամիկան, will actually affirm this. Հենց այս բաները հաստատում են։ They say if you put two competent people together, ասում են, եթե երկու ունակ մարդկանց դնես իրար հետ, you actually don't get twice as much results, you get 3 times as much results. Իրականում ոչ թե դու երկու անգամ ավելի շատ արդյունք ես ստանում, այլ 3 անգամ։ Because one brings out the best in the other, and together they can do basically what 3 individuals would by themselves. Որովհետև մեկը իր լավագույն ջանքերն է բերում, այն երկրորդը իր, եւ երկուսով կարողանում են այնպիսի արդյունքի հասնել, որ իրականում 3 հոգին կկարին։ So the effect is usually better, but then in verse 10, he says something about when we encounter problems. 10-րդ խոսքում արդեն ասում է այն մասին, որ մենք արդեն խնդիրների ենք բախվում։ So what's he saying? Եվ այստեղ ինչ է ասում?
Որ եթե ընկերոջ դիտես, ոնց որ երբ ընկնես, քեզ բարձրացնող կլինի։ When you are with your friend and if you fall Mm-hmm. down, he will lift you up. Okay. Okay. So if we look at verse 9, it means if we partner together, we could see more results in evangelism if we partner together. Ինում տեսնում ենք, որ եթե մենք գործակցենք, երկուսով կամ միասին բանանենք, ավելի լավ արդյունքներ կտեսնենք։ And if we apply verse 10 to evangelism, then if Ավետարանչության I'm not մեջ doing է։ very well talking to this person, you may do well. You may Այո։ compensate for my failures. Եվ եթե ավետարանչության հարցում նայենք, կիրառենք, 10 կարող ենք ասել, որ այս անձնավորության հետ ես այնքան էլ լավ չեմ կարողանում խոսել, գուցե դու ավելի լավ խոսես։ And then in verse 11, of course, he's talking about if you're really cold and if you sleep together there will be more warm. Եվ 11-ում ասում է, որ եթե շատ մրսում ես, եթե միասին քնեք, ավելի տաք կլինեք։ And particularly, again, verse 12 has an application to evangelism. Եվ էլի 12-րդ խոսքը կիրառական է ավետարանչության համար, Because we are going to encounter spiritual attacks when we do evangelize. որովհետև երբ որ ավետարանչություն ենք անում, հոգևոր հարձակումներ կլինեն մեզ վրա։ You know, Satan is not going to sleep when we start trying to bring them into God's kingdom. Սատանան չի քնելու, երբ որ մենք փորձենք մարդկանց իր թագավորությունից տեղափոխել Աստծո թագավորության մեջ։ And even practically, if two of you are talking to someone about the gospel, one can be praying, one can be sharing. Եվ գործնական առումով էլ, եթե երկուսով ավետարանում եք, մեկը կարող է խոսել, իսկ մյուսը այդ ընթացքում աղոթել։ So, although Solomon was not talking about evangelism, the principles that he talks about do apply to partnership in evangelism. Թեև Սողոմոնը այստեղ ավետարանչության մասին չէ խոսում, բայց այստեղ եղած սկզբունքները կիրառելի են ավետարանչության համար։ That's why we said yesterday you need to get to know a lost person and then introduce them to other believers. Դրա համար ենք երեք ասում, որ դու պիտի ճանաչես այդ անհավատ կամ կորսված մարդուն, հետո նրան ծանոթացնես լավ հավատացյալների հետ։ That's why for prayer partners who will pray for you as you're sharing the gospel and for whom you can pray. Եվ նաև ասում ենք, որ ավետարանչության համար լավ կլինի, որ աղոթքի գործընկեր ունենաս, որ նա քեզ համար աղոթի եւ դու էլ նրանց համար աղոթես։ There are some people that are just very, very good at meeting new people. Օրինակ կան մարդիկ, որոնց մոտ շատ լավ է ստացվում նոր մարդկանց հետ ծանոթություն ստեղծելը։ If they meet a stranger, that person becomes a friend in a very short period of time. Մի անծանոթ մարդու հանդիպում են ու կարճ ժամանակից այդ մարդը դառնում է նրանց ընկերը։ But some of them aren't really great at explaining the gospel. They're good at making Aren't friends, great, but they're not good at explaining the gospel. բայց այդ մարդկանցից ոմանք այդքան էլ լավ չեն կարողանում ավետարանը բացատրել։ But if you send those people out to make friends with people and then you have another who's really good at explaining the gospel, together they can see good results. Բայց եթե այդ մարդուն, որ լավ ծանոթություն է ստեղծում, մի ուրիշին էլ, որ շատ լավ ավետարան է բացատրում, երկուսին իրար հետ ուղարկես, իրենք շատ լավ արդյունք կունենան։ And some are good at making friends, some are good at sharing the gospel personally, and some are good at teaching evangelistic groups. Ասենք մեկը լավ է ծանոթություններում, մեկը լավ է ավետարանը բացատրելուն, մեկն էլ լավ է ավետարանչական խմբերում սովորեցնելու գործում։ So everybody has something unique to contribute. Եվ ամեն մեկը ունեն իրենց յուրահատուկ ներդրումները։ And there are there's basic skills we all need to have. Բայց կան այն տարական, ընդհանուր հմտություններ, որ բոլորս պիտի ունենանք։ We need to know how to talk to lost people. Մենք պետք է իմանանք, թե ինչպես խոսենք կորսված մարդկանց հետ։ We need to know how to listen and ask good questions. Մենք պետք է իմանանք, թե ինչպես լսել եւ ճիշտ տեղին հարցեր We տալ։ need to know how to share our testimony in a very short form. Պետք է իմանանք, թե ինչպես մեր անձնական վկայությունը համառոտ ձևով փոխանցենք։ And we all need to know how to explain the basic essence of the gospel. Եվ նաև բոլորս պետք է իմանանք Աստվածաշնչի հիմնարար տարրերը ինչպես բացատրել։ Those are just basic things we all need to know how to be able to do. Սրանք հիմնարար բաներ են տարական, որ բոլորս պետք է իմանանք, թե ինչպես անենք։ But some will be stronger in all of those four things than others. Բայց այս բոլոր 4 բաներում
Ոմանք ավելի ուժեղ կլինեն, քան The մյուսները։ big thing is that we together be going to seek out lost people and bring them to faith in Christ. Եվ լավագույնն այն է, որ մենք բոլորով կարողանանք միասին գնանք, փնտրենք կորսվածին եւ բերենք նրան Քրիստոսին։ And it's also good periodically to have events that you can invite lost people to. Եվ նաեւ լավ է, որ պարբերաբար միջոցառումներ կազմակերպեք, որտեղ կարող եք հրավիրել կորսվածներին։ Sometimes you will hear people talking and they will say, only go and tell evangelism is real evangelism. Երբեմն կլսես, որ մարդիկ կասեն, որ միայն այն է, որ գնում ես, ավետարանչություն ես անում, տեղում, դա է իսկական ավետարանչությունը։ And they will talk as if come and hear evangelism is not valid. Նրանք այդպես են խոսում, կարծես, երբ որ գալիս է մարդը, կանչում ես, որ գա ավետարանչություն լսի, դա այդքան էլ արժեքավոր չէ։ Let's take a look at John chapter 1, beginning in verse 43. Եկեք Հովհաննես 1:43-ը նայենք։ Only 43 to 46, please. Չէ, մինչև 46 պաստորը։ Հաջորդ օրը Հիսուսը ցանկացավ Գալիլեա գնալ։ Նա գտավ Ֆիլիպոսին ու նրան ասաց. «Արի իմ հետևից»։ Ֆիլիպոսն էլ Բեթսայդայից էր, Անդրեասի ու Պետրոսի քաղաքից։ Ֆիլիպոսը գտավ Նաթանայելին ու նրան ասաց. «Գտանք նրան, ում մասին Մովսեսը օրենքի մեջ եւ մարգարեները գրել են։ Դա Հիսուսն է, Յովսեփի որդին Նազարեթից»։ Եվ Նաթանայելը նրան ասաց. «Հնարավոր է, որ Նազարեթից որևէ լավ բան դուրս գա»։ Ֆիլիպոսը նրան ասաց. «Արի եւ տես»։ So, we're in the verses that we just read. Do you see someone going and telling? And where do you see someone inviting someone to come and see? Այստեղ մենք տեսնում ենք մեկին, որ գնում է եւ պատմում է, եւ նաեւ տեսնում ենք, որ մեկը հրավիրում է մյուսին, որ արի ու տես, գա եւ տեսնի։ Որոնք տեսնենք, Հա, որտեղ ենք տեսնում։ 46-ում տեսնում ենք, որ վերաբերն է, Հա, 45-ում ենք գնում պատմում։ in 46 we see his invitation and Okay, to come and see. արի եւ տես։ But in 43, Jesus goes and tells, right? Հա, բայց 43-ում Հիսուսն է գնում ու պատմում։ And in 45, Philip goes and tells. 45-ում Ֆիլիպոսը գնում է եւ պատմում, 46, he says, come and see. 46-ում ասում է արի ու տես։ So in reality, I think both of those complement each other. Իրականության մեջ այս երկուսն էլ իրար լրացնում են։ We go and tell people for sure. Հաստատ մենք գնում եւ պատմում ենք But we also մարդկանց։ say, come and see. Come and see what God is doing among his people here in this place. Բայց նաեւ նրանց ասում ենք եկեք եւ տեսեք թե այս վայրում Աստված ինչ է անում։ And sometimes, particularly, Western approaches to evangelism only emphasize the go and tell. Եվ երբեմն արևմտյան մոտեցումը ավետարանչությանը այն է լինում, որ օգտագործվում է սա գնա եւ պատմիր, Because these were developed in very individualistic cultures. որովհետեւ սա ավելի զարգացած է, ավելի այն մշակույթներում, որտեղ անհատականությունը ավելի ընդգծված է։ Okay, tell me about Armenian culture. Is it individualistic or is it collective? Or is it a mixture? Հայաստանի մշակույթի մասին, այստեղ ավելի շատ անձն է, անհատն է, ընդգծված թե խմբային կոլեկտիվ է, քաղաքական եք դուք։ Ինչ? Անհատ? Մենք individualistic չենք։ They say individualistic, but I don't agree with them at all։ Okay. Չէ, մենք ընտանիքով ապրող ժողովուրդ ենք։ Խմբային ենք։ We are not, you need to explain what is individualistic and this group, please։ Ես այն կտող բաց, մենք դեռ չենք կարել է ձեր։ Let me be honest with you. I'm more of the opinion now there are no purely individualistic cultures. Հիմա ես անկեղծ ասեմ, որ այն եզրահանգման եմ եկել, որ չկա մաքուր չափազանց այդ անհատականացված մշակույթներ, որ անհատն է։ And there are no purely collective cultures. Ոչ էլ լրիվ մաքուր խմբային
What we're looking մշակույթը։ at is if this is Ինչին եք collective, նայում։ this is individual, it's a scale, it's a spectrum. Երբ որ նայում ենք, ասենք մի կողմում այդ անհատականության վառն գծման, մյուս կողմում խմբային մշակույթ, իրականում այստեղ սպեկտր կա։ So more individualistic, Տիրույթ more կա։ collective. This I is see. very collective, very individualistic. Ասենք այդ մեկը նայես չափազանց ընդգծված անհատականությունը, իսկ այստեղ չափազանց ընդգծված Now, the խմբայինը, interesting thing is, մեջտեղը տիրույթ է։ there's a term that's Հետաքրքիր է, called globalization. Do you know the term լսել globalization? եք այդ արտահայտությունը, գլոբալիզացիա։ There's a tendency in the areas of education and politics and economics for there to be, and technology, for there to be worldwide standards that everybody should meet. Հիմա այսպիսի միտում կա քաղաքականության, տնտեսության, կրթության եւ տեխնոլոգիաների ոլորտում, որ համաշխարհային ինչ որ չափորոշիչներ արվեն, որը բոլորի համար So լինի։ that we could understand each other better, we should all, use some of the same basic standards. Այսինքն, որպեսզի իրար ավելի լավ հասկանանք, պետք է այդ որոշ հիմնարար չափանիշներ օգտագործենք։ But those standards were developed in the West. They're basically American and European standards. Բայց այդ չափանիշները մինչև հիմա ավելի ձևավորվել, զարգացվել են արևմուտքում, արևմտյան չափանիշների And the համաձայն։ West Այդ for years մշակույթ։ has been more individualistic, the East has been more collective. Իսկ արևմուտքը ավելի շատ այդ բառը անձնապաշտություն են ասում, եթե բառացի And ես typically, իրանք ավելի անձնապաշտ մշակույթ են, քան արևելքը, արևելքն էլ ավելի խմբային։ younger people are more individualistic, older people are more collective. Սովորաբար երիտասարդ մարդիկ ավելի այդ անհատապաշտության գծով են գնում, իսկ մի քիչ տարիքովները ավելի A խմբային։ large part of it is how do we make decisions? Այստեղ գլխավոր մասերից մեկն այն է, թե ինչ ձևով ենք մենք որոշում կայացնում։ I make my own decisions and I can ask other people's opinion, but I am responsible for those decisions. Իմ որոշումները ես մենակ ինքս եմ կայացնում։ Կարող է ուրիշների կարծիքը հարցնեմ, բայց հիմնականում ես եմ պատասխանատու իմ որոշումների համար այն դեպքում։ Here, I'm never going to be sure of my decisions if I haven't talked with several other people around me. Այստեղ ես երբեք համոզված ու վստահ չեմ լինի իմ որոշումների մեջ, մինչև իմ շրջապատում մոտից մի քանի հոգու հետ չխոսեմ։ Here, I trust my opinion more than I trust the group's opinion. Այստեղ ես ավելի շատ իմ կարծիքին եմ վստահում, քան խմբային Here, I կարծիքին։ tend to trust the group's opinion more than my opinion. Այստեղ ես ավելի վստահում եմ խմբային կարծիքին, քան իմ սեփական կարծիքին։ Here, I know who I am because of the group I am a part of. My identity is tied to a group. Այստեղ իմ ինքնությունը կապված է իմ խմբի հետ։ Ես գիտեմ, թե ով եմ ես ըստ իմ խմբի պատկանելության։ Here, I know who I am, Այնտեղ ես գիտեմ ով եմ and I ես, can choose to be a part of a group, եւ ես but my identity is mine. կարող եմ որոշել ինչ որ խմբի մաս լինել, բայց իմ ինքնությունը իմն է։ Okay? Where do you see Armenians? Հայերին որտեղ եք And տեսնում։ let's say this is halfway. Ես էլ ասենք մեջտեղ։ More to this side, more to that Ավելի side. շատ այն կողմում թե այն։ Would you put them more here or more here? Ավելի ես կողմ եմ։ Let's call this one, let's call this two. Մեր մամա պապայի կարծիքները չեք լսում։ Էտա ես որպես Բա, դասակարից չէ։ Այլևս չէ, իմ մշակույթը Բայց որում։ You're still debating, As a right? young, I Okay, would put you said here, right? դու ես չեք դեղ ասում ավելի շատ ինչ որ կտրուկ սահմաններ գծել, բայց ավելի երևի շատ է։ probably closer to there. Let me ask you this. Have you moved more this way after studying in Kiev? Գևում սովորելուց հետո ավելի դեպի այն կողմից չէ շարժվել։ See, Because Ukrainians are more over here. որովհետև ուկրաինացիները ավելի են So you have a կողմում։ new experience. Դու նոր փորձառություն ունես։ Okay. Now, after being in Russia, Hayek may move more back this way. Ռուսաստանում լինելուց հետո հայկը Because կարող Russia է is մի more քիչ of a collective mindset. ավելի էս կողմ շարժվի, որտեղ Ռուսաստանը ավելի Okay. չի ասի։ Now, Ռուսաստանը ավելի այդ խմբային Where do you see yourself? դու On քեզ this որտեղ side ես or տեսնում, on այս that կողմում side? թե այս More. կողմում։ Էս կողմը։ This way? This Okay. way. Why? Ինչու։ Այտենց որտեվ այդ ինձ թվում է այդ խմբում են
Էպիսի մարդկանց մեջ եմ մեծացել ձևավորվել։ I think that I think so because I grew up. I was developed among people like That were more strongly individual. Okay. Ու իմ դարձի գալուց հետո մանավանդ Okay. especially Էլ ավելի եթե համատենք որ ընտանիք, բարեկամներ, բաներ։ especially after my conversion. Okay. I am more. Because you had to go this way. Your old collective probably did not support your decision to accept Christ. Որտեւ հին այդ խմբային է երևի քեզ չի օժանդակել Քրիստոս ընդունելու Բայց հարցը։ օրինակ ինձ նախ նայած թե դու օրինակ իմ ընկերների շրջապատում ես ընդեր ես որոշում չի կայացնում։ When I was among my friends, I was in there. Over this way. Okay. Բայց համաձայն օրինակ իմ ընտանիքի ավելի էս կողմն են։ But You came to according Christ to my and then you went family, this way. Okay. Հիմա դե I'm there. Okay. What about you? It's Over here, over here. but Way over here. Մեջտեղ երևի որովհետև in the middle. In the middle somewhere. Երբ որ տնայիններ ունեմ ամենը ընդեր է դնում, երբ որ ուզում եմ ոնց որ հավաքեմ մարդկանց, դա էլ է ստացվում, անցել է լինում։ Բայց ոնց որ անհատականություն կա էլի, ոնց ասեմ։ So depending what am I doing? When I'm doing տնային, huh? When I'm doing my homeworks, I can be more tend to this, or Okay. then I can also be with Okay. group. Ես ոնց որ մտածում եմ որ ճիշտ է կարևոր է թե ով ես դու այսինքն քո ինքնությունը ինչպիսին է I think that it's important to emphasize your identity. Who are you? բայց ու անգամ ծառայության մեջ հիմա եթե իմ քարոզի բարակայում այդպեսին չլինեն ինչ որ մեկի նմանվելու են եթե քարոզից չլինեմ այնպեսին ինչպիսին որ ես Even in ministry, in preaching, if I can't find who am I'm going to imitate someone. Exactly. Հիմա օրինակ բայց ոչ There is- բոլոր but it's not in our culture. But there is one thing, like Uh-huh. in our culture, we don't have these seniors' houses to put our parents. So you have Օրինակ to մեր take care of մշակույթը, որ հայրն են իրանց տարիքը լրացավ, տանում են առանձին տներում դնում։ Ամբողջ Ամերիկան, ամբողջ Ամերիկան իրանց ծնողներին չեն պահում։ Տանում են այդ տարեցների տուն։ So there- Մեր ծերանոցը չի, բայց այդ բաները մենք դեռ այդ աշան իրանց նման չնան, 17-18 լրացավ թողում դնում։ Բայց Telling that, yes. reminding So, us actually yes. that in our culture it's not like the European culture that after 18 years old it would be a bit harsh, they kick out, go do your own thing, do your own thing. Right. But in our culture still young it's single more guys, family based. yes, single guys can stay and still live with their parents before marriage. But I am Before more, marriage. I am more Before after my conversion, for Oh, example, but- I'm more individualistic, but my brother, which is younger, like if I'm with him in the same room, all the day he get calls, he needs to see someone come back, and they work with group Right. from his young age, but me no. Even in one culture, there are going to be more individualistic and less individualistic people. Where? In any culture, you're going to have more individualistic. Ցանկացած մշակույթում կունենաս ավելի անհատապաշտ, ավելի What you'll խմար։ Where see- do you see yourself? They are asking. Where do I see myself? Before I became a missionary, Միջև about here. միսիոները դառնալ էստեղ է։ but now I'm more about here. Ավելի էս մեջտեղում եմ, Because I've lived in collective cultures for 23 years. որովհետև այդ խմբային կոլեկտիվ And one of the մշակույթների things that հավատացել նրանց մեջ ապրում 23 տարի։ I think the West and the East have a lot to learn from each other. Եվ ես կարծում եմ, որ արևմուտքն ու արևելքը In իրենց terms շատ of սովորելու բաներ responsibility and identity, you need this approach. Անհատականության եւ պատասխանատվության առումով ձեզ պետք է այս I մոտեցումը։ know who I am in Christ.
Ես գիտեմ, թե ով եմ Քրիստոսում։ And not we are responsible before Christ, but I am responsible before Christ. Մենք բոլորս ենք պատասխանատվություն կրում Քրիստոսի առաջ, բայց ես առանձինել եմ դա But on պատասխան։ the other hand, if you go too far over here, Այս մյուս կողմից եթե չափից շատ գնաս դեպի այս the կողմը, church is irrelevant. I don't need the church. այդ դեպքում կստացվի, I don't need որ other եկեղեցու իմաստ չկա, ինձ պետք չի այդ խումբը։ It's Jesus and I, and everything's okay. Ես եմ ու Հիսուսը, ամեն ինչ շատ լավ է, But that's not what the Bible teaches. բայց Աստվածաշունչը դա We're չի the body. We սովորեցնում։ need each other. Մենք մարմին ենք, իրար So, կարիք It's ունենք։ something back over here. I think it's very dangerous when we get too far back over here. Եվ կարծում եմ նաև շատ վտանգավոր է, եթե չափից շատ ենք դեպի այս հավաքական։ I'm not responsible, and I don't know who I am in Christ. Այստեղ ստացվում է, որ առանց ձեզ բոլորիդ Mm-hmm. ես չգիտեմ ով եմ Քրիստոսում And եւ it's, իմ it's պատասխանատվությունը real չի easy գիտեմ։ over here to remain a child mentally Այո։ your entire life. Իսկ այստեղ շատ այս տեղում շատ հեշտ է որ ամբողջ կյանքում այդպես է երեխա The մնաս։ patriarch makes all the decisions, and I just obey. Տան մեծերը, հայրերը, պատրիարքները So I'm not responsible. He's responsible. իրանք են որոշումները No, կայացնում, you are այն responsible. հավաքները, էլի ծերերը։ Իրենք են պատասխանատու ոչ, այդպես չի, դու կրում ես In պատասխանատվություն։ evangelism, same thing. It gets our spiritual Ավետարանչության growth. մեջ է We have to նույն balance some of this Պիտի because համակշռես այս որոշ բաները։ even in Bible interpretation, Նույնիսկ Աստվածաշնչի մեկնության մեջ I believe that God speaks directly to each individual through the Bible. I don't have to go through Yes. a priest. I don't have to go through a council. ես The Holy հավատում եմ Spirit speaks to me through Որ- the Scripture. Աստված անհատապես ամեն հավատացյալի հետ Աստվածաշնչի միջոցով խոսում է։ Ես But I կարիք need to- չկա քահանայի մոտ գնամ կամ խորհրդատվություն անցնեմ, But I որպեսզի need to Աստված ինձ հետ prove- խոսի։ Իր հոգով նա գրքով խոսում է, ահա։ But I need the group to make sure I'm hearing Him correctly. Բայց ինձ խումբը պետք է, որ ես համոզվեմ, որ Աստծուն ճիշտ եմ լսում։ But if I say, "Oh no, just the pastor, whatever, he is the official interpreter of Scripture, Ու and եթե he ես just tells me ասեմ, what to believe," որ հովիվն է, պաշտոնապես մեկնողը Աստվածաշնչի, ինքը ինչ ասում է, ես պիտի It's դրան dangerous. հավատալ, դա շատ վտանգավոր է։ you don't have a church, you have a cult. Այդ դեպքում ստացվում է դու In եկեղեցի a cult, the չունես, big այլ leader tells կուլտի everybody what մեջ to ես, think. իսկ կուլտի մեջ մեծ ավակ ղեկավարը ասում է դու ինչ անես։ Even making decisions, okay? I'm responsible for those decisions. Նույնիսկ որոշում կայացնելու հարցում ես եմ պատասխանատվություն կրում, But it's good to ask advice from other people, բայց լավ է որ ուրիշներից խորհուրդ հարցնես, but still, I have to make the decision. բայց միևնույնն է ես եմ որ So պիտի որոշում there's that կայացնեմ։ balance. I am responsible for my own spiritual growth, Այդ համակշռումը պիտի լինի, ես պատասխանատու եմ իմ հոգևոր աճի համար, but we're supposed to to motivate each other on to love and good works. բայց մենք պետք է իրար հորդորենք, իրար քաջալերենք, որ լավ գործեր անենք։ If you have too much of an individualistic approach to evangelism, it's all on my shoulders. I have to do it all. Եթե The Holy չափից Spirit շատ might այս do it. անհատապաշտական մոտեցում ունենանք, ստացվի ավետարանչության մեջ ամեն ինչ ուսերի վրա է, ես եմ պատասխանատվություն կրում, If we balance it, բայց I եթե have to do my համակշռենք, part, but we together ես իմ are բաժինը all պիտի instruments անեմ, in the hands of the Holy Spirit. բայց մենք բոլորս միասին գործիքներ ենք Սուրբ Հոգու ձեռքերում։ Դոկտոր մի հատ իրա կյանքի փորձից ասի, ըստ իրա տեսած ավետարանությունները, որ կազմակերպում են, որն ավելի հաջող տարբեր է, որն է ինքը տեսել, որ ավելի էֆեկտիվ է, ավելի ոնց որ այսպես շարունակական բնույթ է կրում եւ ստուգներ արում, ոնց է։ So from your experience, would you please share with us what was more effective in different ways of and approaches of outreaches? Like what is more continuous? What is bringing more results? I think it's a combination of, with the two that we're talking, the go and, Կարծում եմ ավելի if this is the go and tell, Նայ, I'm going to you, to the other believers, the other unbelievers. եթե սա այն տարբերակն է, որ գնա ու պատմիր, Or ում եմ, ասենք this հասնեմ, is me. ես This is the come and see. Իսկ սա տարբերակն է, If we depend only on this, our Եթե evangelism will be very weak. սրա վրա կախված լինենք, որ արի ու տես, մեր ավետարանչությունը շատ տկար կլինի։ Because what this turns into is only events.
Սա ինչ է վերջո դառնում միայն միջոցառումներ։ So we invite them to evangelistic Դավիրում ենք events. ավետարանչական միջոցառումների։ But evangelistic events are only effective if we're doing personal evangelism before and after. Բայց այս մեթոդը ավելի արդյունավետ է, եթե մենք անհատական ձևով ենք աշխատանք տանում մինչև ավետարանական միջոցառումը եւ ավետարանական միջոցառումից հետո։ I have talked with people for months or years before they would ever come and see. Ես մարդկանց հետ ամիսներով, տարիներով խոսել եմ, մինչև որ իրենք կգային ու կտեսնեին։ But I have tried to introduce them to other people. Բայց փորձել եմ իրենց ծանոթացնեմ այլ մարդկանց հետ։ One of the most effective things that's happening, Ամենաարդյունավետ բաներից my մեկը wife is doing in Poland right now, is doing in Poland. Լեհաստանում կինս They're doing a go and tell. ինչ է անում։ Իրենք այս մեթոդն են անում, գնա ու As a group. պատմիր։ There's a group of ladies that visits a group of unbelieving ladies every Friday night. Ամեն ուրբաթ երեկոյան հավատացյալների խմբով կանայք գնում են անհավատ կանանց հանդիպելու։ My wife is very good at leading ladies' Bible studies. Կինս շատ լավ է կանանց She's very սերտողություն։ warm and very personal. People enjoy it. Շատ ինքը ջերմ անձնավորություն է ու շատ լավ է անցկացնում։ The other ladies go and they make coffee and give cookies. Կանայք գնում են, ասենք, սուրճը, թխածկապլիթ են թխած լինում, իրար հետ գնում են։ After the Bible study, they talk to all those ladies that are there. Եվ այդ սերտողությունից հետո այդտեղ գտնվող բոլոր կանանց հետ զրուցում են։ For a month, they've been inviting them to come to our worship service on Sunday. Ամիսներ Բյանի շարունակ նրանց հրավիրում էին, որ այդ կանայք գան մեր իրակնորյա ծառայությանը։ And the last Sunday, for the first time, 2 people came. Եվ անցյալ Կիրակի առաջին անգամ էր, որ երկու հոգին եկան։ It took a month of the go and tell. Ամիս էր տևել, որ գնա եւ պատմիր մեթոդ օգտագործել, Before the come and see actually worked. նախքան որ արի ու տեսը իրոք աշխատեց։ And the thing that it's I have a typical, friend, it took 3 years to Yeah. come and see. sometimes it will. Սգերու ունի But երեք the տարի first time they մինչև come- գնար, աշխատել է։ Typically, anywhere they've done a survey, 66% of all the people that come to see, it's because someone went and told. Ամեն տեղ այս հարցախույզը արել են ու պարզվում է, որ այն բոլոր մարդկանց, որոնք եկել են տեսնելու, 66%-ը ինչ որ մեկը արդեն գնացել իրենց պատմել են։ And they come to see just like Nathaniel did. Եվ իրենք եկել են որ տեսնեն հենց նույն Նաթանայելի His friend Philip invited him. նրա ընկեր Փիլիպոսը հրավիրեց իրեն եւ նա եկավ։ Our results typically from advertising are not any better than secular results from advertising. Ասեմ, որ այն արդյունքները, որ մենք ստանում ենք գովազդելով, երբ որ գովազդ ենք անում, աշխարհիկ գովազդից շատ չեն տարբերվում արդյունքների առումով։ Advertising produces about a 1% result. Գովազդը 1%-անոց արդյունք։ You ask the people that give out brochures, or that put up ads, they're expecting a 1 to 2% result. Այդքան որ գովազդներ արվում բրոշոր բազանում 2% արդյունք If ասված։ you pass out 1,000 flyers, or pass out 100 flyers, you're standing by the transportation, you pass out 100 flyers. 100 հատ տարածած բաներից I bet you that one person comes to you. մի տոկոսն է գալիս։ If you put an ad on Google or Facebook, Եթե Google-ում, Facebook-ում գովազդ դնես, if you want to have 10 new customers, you have to have 1,000 people see your ad. եթե 10 նոր հաճախորդ ես ուզում It's about ունենաս, 1%. 1000 հատ պիտի տեղադրես, այսինքն 1%-ն է անում։ 66% of the people that come Եկած come մարդկանց because you went and told them and you became their friend. 66%-ն է, որ դու գնացել ես, ասել ես, խոսել ես ու հրավիրել։ Now, typically, there will be 1 to 2% will come because of advertising. 1-2% 66% because somebody գովազդի that they արդյունքում knew կգան։ invited. Իսկ 66%-ը կգան, որտեղ իրենք մեկին ճանաչել էին, ով իրենց հրավիրել էր։ 10 to 12% because of a personal crisis in their life. 10-ից 12%-ն էլ մեր կյանքում անձնական ճգնաժամի պատճառով։ So
The biggest reason that when come and see works is because someone went and told. Մեծ պատճառը թե ինչու որևէ մեկը գալիս է որ տեսնի, այն է լինում, որ ինչ-որ մեկը գնացել եւ պատմել է, գնացել եւ աշխատանք է You տալիս։ can't say no or no. You have to say yes. Ինչ ես կարող ասել, ոչ, Because they ոչ, supplement այո, each other. այո, դեռ սրանք լրացնում են իրար։ And when we go and tell, Երբ որ մենք գնում եւ պատմում ենք, we would like to see the result out here when we've gone and told. մենք ուզում ենք արդյունք տեսնել, երբ որ գնացել ու պատմում ենք։ And that happens, like with the eunuch, when the person is very much spiritually prepared. Դա պատահում է, ինչպես օրինակ ներքինի հետ, որ մարդը բավականաչափ պատրաստված էր։ But some people want to come and see also to see if I commit to Christ, what kind of group am I going to be a part of? Բայց որոշ մարդիկ էլ ուզում են գալ, տեսնեն, որովհետև ուզում են հասկանալ, եթե ես որոշեմ նվիրվեմ, ինչ խմբի եմ ես միանալու։ Now, my wife was teaching English at a seminary in Minsk one time. Մի անգամ Մինսկում ջեմարանում կինս անգլերենի դասեր էր And տալիս, she said, oh, you guys are leaders in the seminary. It wasn't the students, it was the leaders. եւ ասում է, որ դուք որ այս ջեմարանի She առաջնորդներ said, եք, well, how about if in English I teach you how we summarize the gospel, how we share the gospel? ինչ կարծիք եք։ Ես ձեզ անգլերենով սովորացնեմ, ամփոփ ձևով ավետարանը արտահայտել կամ խոսել ավետարանի մասին։ They said, that would be great. Ասացին շատ լավ They կլինի։ spent a month going through various ways of summarizing and sharing the gospel. Ամիս տրամադրեցին դրան տարբեր ձևերով ավետարանը համառոտ ձևով ներկայացնելու, ավետարանելու ձևերի մասին։ Then she said, now next time I want you to be ready to share with me how you share the gospel in Russian. Եվ կինս ասում է, որ հիմա հաջորդ անգամ ես ուզում եմ, որ դուք պատրաստված գաք ինձ հետ կիսվեք ավետարանով, ոնց որ ռուսերենով կանեինք։ And they came and they didn't have anything ready. Եկան ու պատրաստ չէին։ She said, didn't you understand the assignment? Ասում են առաջադրանք չհասկացա։ Yeah. Այո, So what do you do? Բա ինչ է կարել։ We just kind of become friends with people. Ասեց մենք մի տեսակ այսպես ենք անում, մարդկանց հետ And ընկերանում we ենք, invite them to church. հրավիրում ենք նրանց եկեղեցի։ And they sing our songs and they hear our sermons. Գալիս են մեր երգերը լսում են, քարոզները լսում And then են։ once a year we announce that we're going to have baptism. Եվ հայտարարում են, որ տարին մեկ մկրտություն ենք ունենում, And then we offer a 6-week course 6 շաբաթյա that you have to go through to be baptized. դասընթաց ենք անցկացնում նախքան մկրտվելը And they get baptized. եւ մկրտում ենք նրանց։ She said, that's it. Հարցնում եք ինձ այդքանն է։ It's a completely come and see approach. Այսինքն նրանց մոտ դիովին եղել է արի ու տես մոտեցումը։ I ran into this when I started teaching how to start new churches on the program that David studied on. Ran into the same issue, the come and see only. And as I was teaching on the church planting Իրենց program. մոտ էլ եկեղեցա հիմնադրման կուրսը անցնելիս խոսում էինք, որ կա դեպքեր, երբ որ միայն այս մոտեցումն են They վերցնում։ were so used to doing only come and see Եվ այս մարդիկ էլ այնքան են սովոր եղել միայն այս մեթոդին արի ու տես, that they'd come to believe that a person could only express their faith, repent, come to Christ, որ իրենք սկսել են հավատալ, որ մարդը կարող է միայն հավատի գալ, ապաշխարել Քրիստոսին ընդունել, on their knees in front of a congregation at the end of a worship service. պաշտամունքի վերջում ժողովրդի առաջ։ I said, wait a second, you're planting a new church, you're starting a new church. Դուք նոր եկեղեցի եք հիմնադրում։ In the beginning, you're not going to have a worship service. Սկզբում դուք չեք ունենալու այդ երկրպագության։ There's not going to be an opportunity for them to come forward and kneel to be saved. Հնարավորություն չի լինելու, որ այդ մարդիկ առաջ գան, ծնկի գան։ So logically, nobody can get saved to your first worship service, but how are you going to have your first worship service if nobody's saved? Տրամաբանորեն ստացվում է, որ ձեր առաջին պաշտամունքին ոչ մեկ չի ապաշխարի, բայց ինչպես եք դա անելու, որպեսզի ունենաք պաշտամունքը։ Այսինքն պետք է վերադառնալ And այս say, wait a մյուսին։ second, Ethiopian eunuch gets saved by the side of the road. Ու մտածենք, որ ախր ներքինին, եթովպացի ներքինին ճանապարհի վրա The ապաշխարեց։ woman at the well is probably already saved when she heads back to the village. She's got saved by the road. Այն կինը ջրհորի մոտ, թերևս
արդեն փրկված էր, նախքան կգնար ուրիշներին կպատվեր, հենց ջրորի մոտ։ So we have to do this and this. Այսինքն մենք պետք է սա էլ անենք, այս մյուսն էլ անենք։ Now, one of the issues when we do this Եվ խնդիրներից մեկը, որ լինում է այս երկրորդը անելու դեպքում, is what are we going to do when they get here? ինչ ենք անելու, երբ որ նրանք այստեղ հասնեն։ Սպասենք է։ Wait for them։ Yeah. So we're passively waiting, Մենք պասի ձևով սպասում ենք, but on the other hand, այս մյուս կողմից do the average people in your church know how to talk to new people, արդյոք ձեր especially unsaved new people? եկեղեցու են միջին կարգի մարդը գիտի, ոնց նոր մարդկանց հետ ծանոթանան խոսել, հատկապես անհավատներ խոսելու ձեր ունի։ Կարող է ծանոթանալ խոսան, բայց կենսաղային հարցերից խոսան ու օրգանալ ավետարանչություն խոսան։ It's possible among us that people can go and talk, meet and talk about some casual things, Okay. but not about the gospel. Okay, Կամ not մեկն the gospel. առաջին Okay. խավարի Yeah. դրանց հարցնեն շու։ Իսկ դու ճաշակել ես Քրիստոսին, իսկ դու Exactly. ունեցել ես Քրիստոս, չի հասկանում։ But yes, Էդ էրին ա վստահ։ yes, after this, մի հատ եկեղեցի եք գնացել, ինձ կփաշարել։ Or have you already Ձեր tested? показано, что как не надо. Да. Да, это сумасшедшая проповедь такая, да. Когда стоял очередь, да. Yeah. And yeah, because it's easy to be basically in that role. That lady was a religious salesman. Женщина в этом ролике была религиозным продавцом. And so, and she, you know, it's hilarious. She turns from being a very nasty person, not nice person, to being an angel when she shares the gospel. And Ինքը իրեն հրեշտակի տեղ է դնում, բայց իրականում հաճելի մարդու փոխարեն նյարդայնացնող ու so տհաճ տպավ։ we have to help people to know, okay, Պիտի օգնենք մարդկանց իմանալ։ I think one of the good things Կարծում եմ, որ in the program that David went through in Kyiv was այդ ծրագիրը, որին Դավիթն է մասնակցել, այդ ծրագրի լավ բաներից մեկն այն է, որ between weeks the students were not in their city. շաբաթների արանքում ուսանողները իրենց քաղաքում չեն։ They came in for 2 weeks, studied a week, then on Sunday they had to go to a church where nobody knew them. Սովորում են ու Կիրակի օրը պիտի գնան մի եկեղեցի, որտեղ ոչ մեկի չեն ճանաչում։ They once again got to feel what is it like to be the outsider. Եվ մեկ անգամ եւս իրենք զգում են person բանը nobody ինչ է knows. նշանակում, որ դրսից եկած մեկն ես։ It was good for us Յուրային չես, էլի։ when we moved from Minsk to Մեզ- Kyiv. Հեշտ էր, մենք Մինսկից երբ որ գնացինք, My wife and I started attending one church. ես ու կինս սկսեցին մի եկեղեցի գնալ։ First Sunday, everybody was so glad to see us. Առաջին Կիրակի օրը բոլոր շատ ուրախ էին մեզ տեսնել։ They had been taught to just circle around that person and make them feel so well. Իրենց սովորացրել էին, որ նոր մարդ գալիս է շրջապատեք, այդպես արեք որ լավ զգան։ Առաջին Կիրակի։ The second Sunday, Երկրորդ Կիրակի 2 or 3 couples came up and said hi. մի 2-3 զույգ մոտեցան, բարևեցին։ The third Sunday, only one young couple came up and Երրորդ said hi to us. Կիրակին ընդամենը մեկ երիտասարդ զույգ մոտեցավ, բարևեց։ Because they're like, oh, we don't need to. It was almost like, and they didn't know what they were doing. Believe me, they didn't realize what they were doing. Իրենք չէին հասկանում, չէին գիտակցում, թե ինչ են անում։ But it was like, Դա նման էր նրան, որ well, do you all have, well, you're Armenian, so you may not need it. But do you have anybody from Central Asia that sells fruit here in Armenia? Fruit? Or is it Armenians that sell fruit? No, we don't have. You Okay. mean Tajiks and Okay, Uzbeks? well, Այդ կողմից ձեր մոտ միշտ ծախողներ չունեք, չէ՞։ there's a difference between, for instance, Ukrainian salespeople and Central Asian salespeople at the Կենտրոնական fruit Ասիայից market. եկած մարդիկ, որ միրգ են վաճառում, ուկրաինացի, տարբերություն կա։ Ukrainian salespeople stand there and it's like, Ուկրաինացի վաճառողը want to կանգնում buy է, some fruit? ուզում ես Okay. արժես, լավ, You don't? Okay. չես ուզում։ I'm gonna stand here all day. Կկանգնեմ ամբողջ Just օրը։ decide. You want fruit? You don't want fruit.
Դու որոշի, ուզում ես միրգ, թե չես ուզում։ The Uzbeks, the Tajiks, the people from Ուզբեկները, Dagestan, տաջիկները, they're like, oh, come here, my friend. I have the best fruit for you. Լավագույն միրգն Don't touch those fruits. These are better. Դրանց մի կպնի։ Oh, you want nuts here? Let me give you a whole handful of nuts. And they talk to you as if they've known you your whole life. Քեզ հետ այնպես են խոսում, ասես քո ամբողջ կյանքում ճանաչել են քեզ։ I'm the naive American. I'm like, well, if you'll talk to me here, let me pull out my money and buy a bunch of stuff. Ամերիկացի, ասում է And I never, to this առնես։ day, I don't buy fruit from Ukrainian fruit sellers. Because they're like, I want to buy it. Ուկրաինացիներից չեմ առնում այդ։ I'm going to go talk to the Tajik. He'll talk to me. Ոչ, չէ, You know? տաջիկից կառնեմ, հետս խոսում He'll tell me who to buy from, who to not buy from. You know? Իրանք են ինձ ասում, ումից առնեմ, It's ումից just a չառնեմ։ different approach. Սա ուղղակի տարբեր մոտեցում է։ But the interesting thing with the Central Asian fruit sellers, they do that, even though they know my face, they do that every time they see me. Նույնիսկ որ տեսեք ինձ դեմքով արդեն ճանաչում են, մեկը ամեն անգամից տեսնում են նույն ձևի։ I'm not saying all their motives are pure. Չեմ ասում, որ իրենց They just figured out Americans like to buy fruit. It's part of մաքուր it. են, բայց իրենք ուղղակի But there are some of them that are like, դուրս oh, գալիս այդպես։ I've never had an American friend. I think I'll be your friend. It's a different approach. Ուղղակի տարբեր մոտեցում։ But sometimes our churches are like Ukrainian fruit sellers. Երբեմն մեր եկեղեցիները ուկրաինացի վաճառովի նման են լինում։ Sit anywhere you want, but don't sit in my spot. Որտեղ ուզում ես նստի, բայց իմ տեղում հանկարծ չնստես։ We need to be a little bit more like Central Asian fruit sellers. Կենտրոնական know how to ասի welcome խմբերի, որ to know We need to know how to greet people and to մենք make them պիտի feel welcome. իմանանք ոնց մարդկանց դիմավորենք, ինչպես իրենց ընդունենք։ And we don't want to attack them, Իհարկե չենք ուզում այսպես հարցանք, but we don't want to ignore them. բայց մյուս կողմից չենք And ուզում so we have to find that way of making them feel like, oh, I'm glad you're here, and I want you to meet my friend գտնենք and this friend. ուրախ եմ այստեղ ծանոթացնեմ այս ընկերոջ այն ընկերոջ հետ։ Next Sunday, if I'm not there, next time they're at, if I'm not there, oh, they know these three other Որտեվ people, հաջորդ անգամ եթե so it's not ես so scary չլինեմ, to do that. իրենք արդեն մի 3-4 հոգու կճանաչեն, So, իրենց համար վախենալու չի։ We need to teach people to do that. How can they Պիտի meet սովորեցնենք and greet մարդկանց other people's? ինչպես դիմավորել նոր եկող մարդկանց։ One of the other tough things, though, is Մյուս as we're reaching out to people, դժվար բաներից մեկն այն է, որ երբ որ ավետարանով հասնում ենք մարդկանց, we can't be salesmen, because a salesman, if you buy, he'll talk to you. If you don't buy, he'll stop talking to you. մենք չենք կարող առևտրականի նման լինենք, որովհետև առևտուր անողի հետ, եթե նրանց մի բան գնում ես, հետդ խոսում է։ Չգնեցիր, հետդ չի խոսա։ And let's look at Matthew chapter 5, Եկեք նայենք Մատթեոս 5-ը, beginning in verse 43. 43-ից սկսած։ Once again, in the Sermon on the Mount. 43 through 48. 43-ից 48։ Լսել եք, թե ինչ ասվեց, սիրես ընկերոջդ և պիտի ապրես թշնամուն, բայց ես ասում եմ ձեզ, սիրեք ձեր թշնամիներին, օգնեք ձեր անիծողներին, բարիք արեք ձեզ ատողներին և աղոթեք ձեզ չարչարողին ու հալածողի համար, չարչարողների ու հալածողի համար, որպեսզի որդիները լինեք ձեր հոր երկնքում է, որովհետև նա իր արեգակը ծագեցնում է և չարերի, և բարիների վրա, ու անձրև է բերում և արդարների և անարդարների վրա, որովհետև եթե ձեզ սիրողներին սիրեք, ինչ վարձ ունեք, չէ որ մարգարեներն են ունենա, և եթե ողջունեք միայն ձեր եղբայրներին, ինչ ավելի բան արած կլինեք, չէ որ հեթանոսներն են ունենա, արդ դուք կատարյալ եղեք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ So he starts off that classical phraseology. You've heard it said, but I say. Այդ դասական արտահայտման ձևով են հասկսում, լսել եք, ասվել է։ So essentially the Pharisees and scribes were teaching people, there are people that you love and there are people that you hate, and that's okay. Հիմնականում փարիսեցիները մարդկանց սովորեցնում էին, որ մարդիկ կան, որոնց սիրում եք։ You love your neighbor, but that neighbor is somebody that treats you good. You hate the people that treat you bad. Քեզ լավ վերաբերող հարևանին սիրի, վատ վերաբերող հարևանին մի սիրիր։
But Jesus comes back in 44 and says, no. Բայց Հիսուսը 44-ում ասում է ոչ։ You don't just love the people that treat you good and hate the people that treat you bad. Դու միայն չպետք է քեզ սիրողին սիրես, քեզ լավ վերաբերողին սիրես, վատ վերաբերողին You need to love the people also that treat you bad. Դու նաև պետք է սիրես քեզ վատ վերաբերող մարդկանց։ And so that's hard. Դա դժվար է։ Because our natural human instinct is to be drawn to people that treat us well and to avoid people that treat us bad. Որովհետև մեր բնական մարդկային ինստինկտը այն է, որ մենք ավելի հակված ենք հավանելու, սիրելու այն մարդկանց, որ մեզ լավ են վերաբերվում, հեռու մնանք վատ վերաբերողից։ But then he gives us an example of what our Father in heaven does in 45. What's our Father in heaven do? Բայց 45-ում մեզ օրինակ է տալիս, թե մեր երկնային հայրը ինչ է անում, ինչ է ասում 45-ում։ Մեր հայրն ինչ է անում։ Արևի ցանկեցնում անձրևի եւ շարժի եւ բառնի։ He makes sun shine over good and bad. He's bringing rain for good and bad. So he treats both equally. He treats both well. And then he comes back and says, wait a second, if you just love those who love you, even the tax collectors, and they're identified as a sinful people, even sinners do this. Եվ ասում է, եթե միայն ձեզ սիրողներին սիրեք, մեղավորները, մաքսավորներն էլ են այդպես։ You know, and if you just Համեմատում եմ նրանց հետ։ if you just love your brothers, the Gentiles do that, the pagans do that. Եթե միայն ձեր եղբայրներին սիրեք, հեթանոսն էլ է այդպես անում։ And then he comes back in 48 and says, be perfect like your Father in heaven is perfect. But what he's talking about is what he talked about in verse 45. Եվ 48-ում ասում է դուք կատարյալ եղեք ինչպես որ ձեր ինքնավոր հայրն է կատարյալ եւ այստեղ այն է ասում ինչ որ 45-ում էր ասել։ So be perfect in love. Այսինքն կատարյալ եղեք սիրո մեջ։ Love the good and love the bad. Սիրիր թե լավին, թե վատին։ When we're sharing the gospel, we love people when they seem open to the gospel. Եվ ավետարանը քարոզում ենք, մենք սիրում ենք այն մարդկանց, But we have to find a way even to love the ones that don't want to hear it at all. ովքեր բաց են ավետարանը լսում են, նրանց սիրում ենք, բայց նույն լավ սիրո վերաբերմունքը պիտի ցույց տանք նաև նրանց, ովքեր բաց չեն լսում մեզ։ A salesman is interested in you as long as you're interested in what he's selling. Առևտրականը քեզնով հետաքրքրում է այնքանով, որքանով դու պատրաստ ես իրենից ինչ-որ բան գնելու։ But a Christian has to be interested in you because God loves you, regardless of whether you're ready to accept the gospel or not. Բայց քրիստոնյան պետք է քեզնով հետաքրքրված լինի անկախ այն բանից, դու պատրաստ ես ընդունելու And ավետարանը։ that's not easy. Իսկ դա հեշտ չէ։ But it will create a different impression in the minds of lost people long term. Բայց դա նաև կորսված մարդու մտքի մեջ երկարաժամկետ ինչ որ տպավորություն կթողնի։ We had one pastor come and talk. His name is Dr. Al Wright. David had him as a professor. Right, անունով մի դասահովիվ ունենք, որ եկավ Դավիթը գիտի։ He was a pastor in this one town for 40 years. 40 Same տարի church. մի քաղաքում նույն եկեղեցում հովիվ էր եղել։ And he was talking about some of the people that he drinks coffee with periodically. Եվ բարբերաբար ինչ որ մարդկանց հետ սուրճ էր խմում ինքը եւ նրանց հետ խոսում էր միշտ։ And he mentioned one man. Եվ պատմեց մի մարդու And he մասին said, this guy frequently tells me the following. եւ ասաց. Հաճախակի այս մարդը ինձ հետեւյալն է ասում. I don't like your sermons. Ես չեմ հավանում քո I don't like your gospel. Ես քո ավետարանը չեմ But I հավանում։ sure do like you. Բայց հաստատ քեզ հավանում եմ։ So he just, for 30 years they've been drinking coffee. Պատկերացեք մի 30 տարի իրար։ And the guy still isn't open, to his sermons or to the gospel. Նրա քարոզների կամ ավետարանի առաջ լսելու դե։ But at least he's open to Al, and he says, Բայց գոնե այդ Ալանի հանդեպ բաց է։ he doesn't like what Al believes, but he respects the fact that Al believes something. Ինքը հարգում, ինքը չի հավանում, բայց հարգում է, որ Ալանի ասած բաները, բայց հարգում է, որ Ալանը ինչ որ բաների հավատում է։ So we have to stick in there with people who we have to keep talking to them, keep being friendly towards people, even when they're not wanting to hear the gospel.
And that's Մենք պետք hard. է շարունակենք խոսել, շարունակել, բարեհամբույր վերաբերվել մարդկանց նկատմամբ, նույնիսկ եթե նրանք չեն ուզում լսել մեզ։ Now, I think we do have a right to decide Կարծում եմ մենք իրավունք ունենք how much time we spend with certain people. թե որքան ժամանակ պետք է ծախսել որոշ մարդկանց։ You know, Jesus did tell them if the people don't receive you, when he sent out 70, if the people don't receive you, go on, don't stay there. Հիսուսը 70-ին ուղարկելուց առաջ ասաց, եթե ձեզ չընդունեն, այդտեղ մի մնացեք։ So, if someone is not open to the gospel, is opposed to the gospel, Բաց չէ, հակառակվում ավետարանին, I think we have the right to invest less time in that person. Կարծում եմ, որ մենք իրավունք ունենք նրա կյանքում ավելի պակաս ժամանակ, So that we can have more time to invest that are open. ավելի շատ ժամանակ ունենանք ներդնելու այն մարդկանց կյանքում, ովքեր բաց են։ So, less time with them, but we still give them time and attention. Ժամանակ նրանց հետ, բայց միևնույնն է նրանց ժամանակ եւ ուշադրություն տրամադրում ենք։ Now, next 5 minutes, we're going to start talking about the role or the connection between evangelism and acts of kindness. Հաջորդ 5 րոպեն կխոսենք ավետարանչության եւ բարի գործերի կապի ու դերի մասին ավետարանչության մեջ։ And in James chapter 3, he points out a problem that we often have, verses 9 through 12. James 3, 9 through 12. 3:9-ից 12-ում տեսնում ենք խնդիր, որ հաճախ ենք ունենում։ Հակոբոսի որը 3:9-ից 12։ Նրանով օրհնում ենք Տիրոջը եւ օրը, նրանով նաև ամուսնում ենք մարդկանց, որ Աստծուն մանությամբ են ստեղծված։ Միևնույն վերանից դուրս են գալիս օրդություն եւ ամիցք։ Պետք չէ եղբայրներ որտեղ այդպես ունի։ Միթե մի աղբյուր ունեն ակունքից քաղցր ու դարաջոր կվխեցնի։ Միթե հնարավոր է եղբայրներին, որ թզնին ձիթապտուղ տա կամ որդատուն կրթուց, ոչ էլ աղի աղբյուրը քաղցր ջուր կտան։ Okay, what's the problem that James brings up here? Այստեղ ինչ խնդիր է բարձրացնում Հակոբոսը։ Complicated. That the same tongue, the same mouth can bless and curse. He's really saying there should be consistency here. Ինքը իրականում ասում է, պետք է հետևողականություն լինի այստեղ։ And if there's inconsistency here, there's a real problem, because a good tree should always bring out good fruit, and a good spring should always produce good water. Եթե հետևողականություն չկա, ուրեմն դա խնդիր է, որտեղ բարի ծառը, լավ ծառը միշտ լավ պտուղ է տալիս։ Անհամատեղելիություն է Հիսուս տալիս։ Քաղցրի տալիս։ And when we start to see this type of inconsistency, Այսպիսի անհետևողական վիճակը can really get in the way of evangelism. Կարող է խանգարել մեր ավետարանչությանը։ Now, it's very hard to be consistent all the time. Բայց շատ դժվար է միշտ հետևողական լինելը։ There are situations where it's harder for some people to be Christ-like and easier for some people to be Christ-like. Որոշ մարդկանց համար դժվար է քրիստոսակերպ լինելը, ոմանց համար ավելի հեշտ է։ But if we're going to have a solid witness, we need to help our people to understand people need to see consistency in us. Not perfection, but consistency. Եթե ուզում ենք լուրջ արդյունքներ տեսնել, այդ հետևողականությունը պիտի պաշտպանենք։ Մարդիկ կարիք ունեն մեր մեջ տեսնելու, որ մենք նույն ձևի ենք շարունակում, հետևողական ենք, կատարյալ չենք, բայց հետևողական ենք։ And that way people will be more inclined to trust us if there's consistency that's there. Ավելի հակված լինեն մեզ վստահելու, եթե տեսնեն, որ մենք հետևողական ենք։ They know what to expect. Ու արդեն կիմանան ինչ սպասել։ Then we also need to think through some typical times when there is instability in people's lives. Եվ պետք է մտածենք նաև այն որոշ ժամանակների մասին, երբ որ մարդկանց կյանքում անորոշ վիճակներ են գալիս։ There tends to be a tendency that the more stability and predictability you have, Այսպեսի միտում կա, ինչքան ավելի կայուն ու ստաբիլ վիճակ ես դու the less openness to the gospel.
այնքան ավելի քիչ ես բաց ավետարանի When համար։ the economy is a little more stable, Եթե տնտեսությունը համեմատաբար When- ավելի կայուն վիճակում է, the political situation may be bad, may not be good, but at least you know what to expect. It's predictable. քաղաքական վիճակը գուցե շատ վատ չլինի, կամ գուցե մոտավորապես իմանաս ինչ I սպասես, have a job, I կանխատեսելի have a է։ place to live. Ես գործ ունեմ, ապրելու տեղ ունեմ։ Life isn't wonderful, but it's predictable. It's Կյանքը հրաշալի չի, Stable. բայց կանխատեսելի է, կայունություն կա։ as long as there's a lot of stability, most people do not have a great high level of. If they have a high level of stability, they have a low level of Քանի openness դեռ to the այդպես gospel. կայուն է կյանքը, ինչքան ավելի բարձր է իրենց կյանքում կայունությունը, կանխատեսելիությունը, այնքան ցածր է ավետարանի առաջ։ You know, there are That's events really that shake us, and they're almost like an earthquake in our soul. Կան իրադարձություններ, որ ցնցում են մեզ, դա կարծես մեր հոգու ներսում երկրաշարժ լինի։ And we're going to talk about those a little bit more after break, because the lack of a break is an earthquake in Fred's soul. Okay, put it in place. Որտեղ քիչուն չլինել է, Ֆրեդի հոգու Yeah, what?